Հուլիսի 19-ին ոստիկանությունը զանգահարել Եղվարդի մի քաղաքացուի և հայտնել, որ կոտրել են իրենց դրան փականը, մտել տուն ու գողություն արել։ Դեպքի վայր մեկնած ոստիկանության Նաիրիի բաժնից առայողները արձանագրեցին, որ տնից գողացել են երկու բջջային հեռախոս, փաստի արդիվ հարուցվեց քրեական գործ։ Հանցագործությունը տաք հետքերով բացահայտելու նպատակով ձեռնարկեցինք անհետացակելի միջոցառումներ, վարկած առաջ քաշվեց, որ նշված գողությունը հնարավոր է կատարած լինի Եղվարդ քաղաքի բնակիչ Բորիս Բալոյանը, ժամեր անց վերջինս հայտնաբերվեց և գողություն կատարելու կասկածանքով բերման ենթարկվեց ոստիկանության Նաիրի բաժին։ Եղվարդի բնակիչ 22-ամյա Բորիս Բալոյանի խուզարկությամբ հայտնաբերվեց գողացված հեռախոսներից մեկը։ Բնակարանային գողության վերաբերյալ մյուս ահազանգը ոստիկանություն ստացվեց հուլիսի 23-ին, Աբովյանի մի բնակչուհի հայտնում էր, որ իր հեռախոսը կորել է։ Ոստիկանության կոտայքի բաժնի օպերատիվ խումբը պարզեց, որ տեղի է ունեցել բնակարանային գողություն։ Հանցագործին հայտնաբերել ուղղությամբ անմիջապես ձեռնարկվեցին համապատասխան միջոցառումներ։ Կասկածներ կային, որ գողությունը հնարավոր է կատարած լինի տանտիրուհու հարևաններից 49-ամյա Մեխակ Ֆանյանը։ Նա կասկածանքով բերման ենթարկվեց ոստիկանության կոտայքի բաժին։ Ձեռնարկված միջոցառումների արդյունքում պարզվել է, որ նույն շենքի բնակիչ Մեխակ Ֆանյանը, օգտվելով իշալ բնակարանի դուռը բաց լինելու հանգամանքից, մուտք է գործել բնակարան և գաղտնի ապշտակել հյուրասենյակում սեղանին դրված բջջային հեռախոսը։ Գողոնն արգրաված է, հարուցված քրեական գործերի քննությունը շարունակվում է։